Երևանից։ Բարև ձեզ, դուք հայլու առաջ եք, ձեզ հետ է Անժելա Թովմասյանը, մենք այսօր հեռավար կապի մեջ ենք, զրուցելու ենք քաղաքագետ Գագիկ Ղամբարյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղամբարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայլու առաջ եք։ Մենք պետք է հետևենք օրենքին, այն է, որ մենք պետք է կրենք, ես քանի որ տաղավարում եմ, պետք է կրեմ դիմակ։ Ես ուզում եի սկսել վերջին զարգացումներից, պարոն Ղամբարյան, հայտնի է, որ երեք իրար հետևից հրաժարականների շղթա եղավ, ինչով է պայմանավորված այս հրաժարականները։ Եթե մինչ այս մեր վարչապետը ասում էր մեղավոր են նախկինները, մեղավոր է դատաիրավական համակարգը, մեղավոր է օլիգարխը, մեղավոր է ինչ որ մի բան ասեց մեղավոր է, հա, ժողովուրդը, որտեղ մենք նույնն ենք, վերջին, հա, հանգրվանը դա է, բայց հիմա պարզվեց նաև իր թիմակիցներն է, եթե մեղավոր չլինեին, ապա կշարունակեին աշխատել։ Ինչ է կարծում, ինչու հասանք այս հանգրվան, ինչու գնաց այս քայլին։ Ամեն դեպքում ինքը իր թիմակիցների ձեռք չի տալիս, ուժային բլոկի ներկայացուցիչները իր թիմակիցները չէին, ինքը երբևիցե նրանց այդքան էլ շատ չէր վստահում եւ տեսնելով թե այս ճգնաժամային շրջանում ինչպես է կահավիժում իր ռեյտինգը, պարոն Փաշինյանը որոշեց, որ ինքը ավելի վստահելի անձանցով պետք է փոխարինի ուժային բլոկի ներկայացուցիչներին եւ հենց ես շատ դեպքերում հենց սրանով էլ պայմանավորում եմ, որ նույն ԱԱԾ տնօրենը եւ ոստիկանապետը, թե գիտեք, գլխավոր շտաբի պետի փոփոխությունը տեղի ունեցավ 3 նրա որդու հարսանիքի պատճառով, բայց ԱԱԾ-ի տնօրենի եւ ոստիկանապետի փոփոխությունը պայմանավորված էր հենց նրանով, որ ինքը այս երկու կառույցները փորձում է ամբողջությամբ վերցնել իր վերահսկողության տակ եւ դա պայմանավորված է ելեմ կրկնում նրա կահավիժող ռեյտինգով։ Ինքը տեսնում է, որ իր հագաճգնաժամային ծրագրերը բոլորը տապալվում են, հասարակության մոտ այսպես խուլ շատ դեպքերում խուլ դժգոհություն է առաջ գալիս, մարդիկ սկսում են դժգոհել եւ ինքնըստինքյան իրեն պետք են այնպիսի ուժայիններ, ովքեր կկատարեն իր բոլոր կմահաճույքները։ Վաղուց էր ինքը նախապատրաստվել Արգիշտի Քյարամյանին բերել ԱԱԾ տնօրեն, հիշում եք այդ սկանդալային գործընթացը, թե ինքը ինչպես է դանձին մեկ օրվա մեջ տարբեր պաշտոնների նշանակելով բերեց եւ նշանակեց ԱԱԾ տնօրենի տեղակալ, թե ինչ վերաբերում է ոստիկանապետին, ինչպես գիտեք, ոստիկանապետը նրա ուրեմն մտերիմ ընկերն է եւ մեխանիկորեն այդ սրանով էլ պայմանավորված է, որ պարոն Փաշինյանը արդեն ուժային բլոկում ունի իր ներկայացուցիչները, բայց ամեն դեպքում ես գտնում եմ, որ մյուսների հայրենակիցն է, ասեցին Իջևանից է, մյուսը համադասարանցին է։ Իր մտերիմ ընկերն է, այո, ինքը նախկին Նիկոլ Փաշինյան ընդդիմադիր քաղաքական գործչին լրիվ հագասում է, հիշում եք, մեկը եթե նախկինում հանգարց հանդգներ ինչ-որ ծանոթի կամ մտերիմի պաշտոնի նշանակեր, նույն րոպեին պարոն Փաշինյանը այդ մասին կբարձրաձայներ եւ կմեղադրեր խնամի ծանոթ բարեկամ կապը օգտագործելու եւ պաշտոնների նշանակվելու մեջ, բայց գալով իշխանության տեսնում եք թե ինչ իրավիճակ է, աներձակ, էսա, դասարանի տղա, քավոր, սանիկ, չգիտես ում ասես բերել լցրել է իշխանության մեջ, դե դա պայմանավորված է նրանով, որ նախ թիմ չունի մեկ, երկրորդն էլ վստահելի անձինք չունի, դրա համար իրեն շրջապատում է խնամի ծանոթ բարեկամներով։ Այստեղ խնդիրը այլ է։ Ընդհանրապես ուժային կառույցները չեն սիրում ստրեսեր եւ Հայաստանի նման երկիրը, որ ունի ոչ միայն ներքաղաքական խնդիրներ շատ դեպքերում, այլ մենք արտաքին քաղաքական մեծ մարտահրավերներ ունենք այնպիսի հարևաններ, ինչպիսիք են Ադրբեջանը եւ Թուրքիան, մեզ չպետք է թույլ տանք տարվա մեջ 3 ԱԱԾ տնօրեն փոխել։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ 3 ոստիկանապետ փոխել։ Մենք չենք կարող մեզ թույլ տալ 2 շտաբի պետ փոխել բանակի։ Սա աբսուրդ է եւ սա իհարկե իր բացասական հետևանքները կունենան։ Սա այս գործընթացը եւ սա ամբողջությամբ պայմանավորված է նրանով, որ ես բազմից եմ ասել եւ հիմա այլ ցավոք սրտի կկրկնվեմ, պարոն Փաշինյանը պետական մտածելակերպից զուրկ է։ Ինքը կոնկրետ առաջնորդում է իր անձնական շահերով եւ նեղ թիմային շահերով։ Շատ դեպքերում այդ անձնական եւ նեղ թիմային շահերը բացահայտ հակասում են Հայաստանի Հանրապետության շահերին,
Պետական մտածելակերպից զուրկ անձի այս քայլերը իհարկե իրենց բացասական հետևանքները մեզ համար անպայման կունենան։ Ինչու շատ ավելի շուտ չգնաց այս քայլին, պարոն Վանեցյանը, ոստիկանապետը շատ ավելի շուտ հրաժարվեցին։ Ինչու չգնաց, չուներ հարմար մարդիկ, դա էր խնդիրը, թե չուներ այն վախը, կասկածամտությունը, մտայնությունը, ինչ որ ձևավորվել է այս փուլում, նկատի ունենալով բացահայտումները պարոն Մինասյանի կողմից, Գագիկ Ծառուկյանի հայտարարությունը եւ նման կարգի շատ բաներ, ել չեմ ասում համաճարակին զուգահեռ տնտեսական այս աղետալի վիճակը։ Դե ինքը արտիստի Քյարամյանին ԱԱԾ տնօրեն նշանակելու գործընթացը վաղուց էր սկսել։ Հիշում եք այդ գործընթացը երևի թե չէր պատրաստում այսպես շատ արագ ձերբազատվել արդեն նախկին տնօրենից եւ ոստիկանապետից, բայց այս վերջին շրջանում տեղ ունեցող սկանդալային իրադարձությունները կապված Մաքսանենք ծխախոտի, Մաքսանենք ադամանդի եւ այլ գործընթացների հետ, ինչպես նաեւ նույն Վանեցյանի ակտիվությունը ներքաղաքական դաշտում, ինչպես նաեւ Գագիկ Ծառուկյանի ակտիվությունը վերեց նրան, որ պարոն Փաշինյանը այս ֆորս մաժորային իրավիճակում ինքը ստեղծի ֆորս մաժորային իրավիճակ ուժային բլոկում ձերբազատվելով արդեն նախկին պետերից եւ տնօրենից եւ մեխանիկորեն արդեն բերի իր այսպես ասած վստահելի մարդկանց, որոնց հետ ինքը հիմա կփորձի ինչ-ինչ գործընթացներ սկսել։ Հիմա կարող ենք ասել, որ ինքը բերում է կամ իր բարեկամ ծանոթի, կամ սորոսականների, որտեղ շատերն ասում են, որ ավելի ամրացնում է սորոսական թևը։ Եթե մինչ այս ինքը, այսպես ասենք, ոմանք գնահատում էին ասելով, որ Նիկոլ Փաշինյանը փորձում է այն ոչ ընտրել, որ փորձում է բոլորին դուր գալ, այսպես ասած մի քիչ ձեզ, մի քիչ նրան եւ բոլորին հաջողանում էր։ Բայց քանի որ հիմա վտանգը շատ ավելի ռեալ եւ իրական է, հենման կետ միայն տեսնում է սորոսականների եւ իր ազգականների մեջ։ Կա այդպիսի բան։ Իհարկե կա, նախ բերեք նշեք, որ պարոն Փաշինյանի թիմը բազմաբևեռ է եւ ինքնըստինքյան այդ թիմի մեջ կան բազմաթիվ այսպես ասած խմբավորումներ, որոնք պայքարում են ել ավելի ազդեցիկ դառնալու համար, նույն Փաշինյանի իշխանության մեջ։ Եվ ձեր նշած այդ սորոսականները բավական մեծ թիվ են կազմում եւ բավական ագրեսիվ են։ Եվ նրանք երբևիցե չեն թաքցրել, որ իրենք իհարկե մեծ ցանկություն ունեն նաև իրանալու ուժային բլոկին եւ այսպիսի սողացող ուրեմն քաղաքականությամբ իրենց ձեռքի տակ վերցնում են նաև ուժային բլոկը, պետք չէ մոռանալ, որ նույն ուրեմն ՀԿՑ պետը, որքան ես գիտեմ, ինքը թե քննիչականի պետը հենց հայտնի սորոսականի եղբայրն է, այսինքն Եվ բացի դրանից նաև այստեղ շատ կարևոր է, որ նույն պարոն Փաշինյանը ինքը իրեն շրջապատում է այդ անձանցով, այնպես չէ, որ ինքը շատ դժգոհ է, երեք մեր հերոստատիտողների մոտ են կարծիքի չտեղծի, որ Փաշինյանը չի ուզում, բայց այսպես ասած այդ սորոսականները ակտիվություն են դրսևորում, ոչ։ Ինքն էլ է շատ ուզում, ինքն էլ է նրանց հետ շատ սերտ կապերի մեջ, նրանք բավական պատկառելի թիվ են թե ազգային ժողովում, թե կառավարության մեջ, որոշները գնում են, որոշները գալիս են, նորմալ process է դա, բայց ամեն դեպքում այդ սորոսականները շատ մեծ դիրքավորում ունեն այժմ Փաշինյանի կառավարության մեջ, իսկ դրա խնդիրը Հայաստանի Հանրապետության համար այն է, որ այդ ուրեմն հասարակական կազմակերպությունները, որոնք հովանավորվում են այսպես ասած Սորոսի գրասենյակի կողմից եւ նրանց ներկայացուցիչները հիմա իշխանության մեջ բավական բարձր դիրքեր են գրավում, ունեն բացահայտ հագարուսական ուրեմն կողմնորոշում եւ դա կարող է մեզ համար իհարկե խնդիրներ ստեղծել առանց այդ էլ բավական բարդ հայ-ռուսական հարաբերությունների այս գործընթացում։ Այո, բայց եթե մինչ այս կարողանում էր, հա, քիչ թե շատ ճկունություն արել ասելով, որ այ տեսեք, սրանք սորոսականներից 1-2-ին հեռացրեցի, այսպես ասեմ, ռազմավարական գործընկերոջը չէր ուզում նեղացնել, այ գուցե դժգոհություն կար սորոսականների կողմից, բայց հիմա շատ ավելի կտրուկ գնաց այս քայլերի։ Սա նշանակում է ստիպված, պարտադրված քայլ, թե այլ ընտրություն այլևս չունի Նիկոլ Փաշինյանը։ Որտեղ մյուս կողմից մենք ռազմավարական գործընկերը հաստատ սա անարձագանք չի մնա։ Այստեղ խնդիրը հետևյալն է։
ռազմավարական գործընկերը շատ վաղուց չի վստահում Փաշինյանին, շատ վաղուց չի վստահում Փաշինյանի կադրերին, որոնք ընդամենը 2-3 տարի առաջ Ռուսաստանի դեսպանատան դեմ ակտիվորեն մասնակցում էին հակապուտինյան եւ հակառուսական գրեթե բոլոր կազմակերպված հանրահավաքներին, ուրեմն ծվեր էին նետում, պաստառներ էին պարզում եւ դրանց մեջ էր եւ ԿԳՄՍՆ նախարարը եւ նրա խորհրդականը եւ տարբեր մարզպետներ եւ ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը եւ Լենան Ազարյանի ամուսինը, այնպես որ դա Ռուսաստանի համար մեր ռազմավարական գործընկերոջ համար բացարձակ նորություն չէ։ Այստեղ խնդիրը հետեւյալն էր, որ իշխանատեղափոխությունից հետո պարոն Փաշինյանը փորձ կատարեց կտրուկ փոխել իր դիրքորոշումը արտաքին քաղաքականության ուրեմն ասպարեզում, հիշում եք, ինքը բացահայտ հակառուսական է եղել միշտ որպես ընդդիմադիր քաղաքական գործիչ, իշխանության գալուց հետո կտրուկ փոխեց իր դիրքորոշումը, հայտարարեց, որ հայ-ռուսական հարաբերությունները շատ կարևոր են մեզ համար, հայտարարեց, որ Հայաստանը պետք է շարունակի մնալ իր կողմից այդքան քննադատված ԵԱՏՄ-ում, իր կողմից այդքան քննադատված ՀԱՊԿ-ում, բայց միևնույն ժամանակ իր գործերը, իր քայլերը լրիվ այլ էին ապացուցում եւ լրիվ այլ բան էին բացահայտում եւ ինքնըստինքյան պաշտոնական Մոսկվան այդքան էլ միամիտը չէ որ նստի եւ նայի թե պարոն Փաշինյանը ինչպես է իրեն այդքան շատ ուրեմն ճարբիկ զգում եւ ինքնըստինքյան այս քայլերը ինչ որ հիմա տեղի են ունենում հայ-ռուսական հարաբերություններում կապված նույն ծխախոտային սկանդալի հետ, կապված նույն ոսկու արտահանման հետ որպես լոմ դեպի Սանկտ Պետերբուրգ, կապված Լավրովի հայտարարությունների հետ, կապված այն ուրեմն հանգամանքի հետ, որ Ռուսաստանը բազմաթիվ քաղաքական գործիչների, ինչպես նաև մեր քաղաքական գործիչների ընտանիքների անդամներին տալիս է քաղաքական ապաստան Ռուսաստանում, դրանով ցույց տալով իր բացահայտ հագա ուրեմն Փաշինյանական դիրքորոշումը կապված ներքաղաքական գործընթացների հետ արդեն սա ցույց է տալիս որ հայ-ռուսական հարաբերությունները բավական ճգնաժամային փուլում են իսկ Մոսկվան էլ այդքան միամիտ չէ որ նստի եւ նայի թե ուրեմն պարոն Փաշինյանը ինչպես է կամած այսպես ասած սողացող եւ համապատասխան հիբրիդային ինֆորմացիոն պատերազմ տանելով Ռուսաստանի դեմ փորձում Հայաստանը դուրս բերել ռուսական ազդեցության տակից։ Նույն հարթության վրա կարող ենք տեսնել Արցախի վերջին երկու հայտնի նշանակումները արտգործնախարարի եւ ազգային անվտանգության, Սամվել Բաբայանի, Մաս Իսմայելյանի հայտներ մամուլում գրվեց մի քանի անգամ, որ նրանց մուտքը Ռուսաստան արգելված է, բայց դա չխանգարեց, որ այդ նշանակումը կայանա, անշուշտ բոլորն էլ հասկանում են, որ առանց Նիկոլ Փաշինյանի, առանց հայաստանյան իշխանությունների դժվար թե նման նշանակումներ լինեին։ Իհարկե, ամենակարևորը այստեղ նաև բերեք ճշտենք մեկ հանգամանք, որ նույն Մաս Իսմայելյանը եւս համարվում է հանրաճանաչ Լարիսա Մինասյանի գրասենյակի թիվ 1 հովանավորյալներից մեկը Արցախում եւ եթե Սամվել Բաբայանի նշանակումը անվտանգության խորհրդի քարտուղար Արցախում ճիշտ է շատ նորմալ է իմ կողմից դիտվում ինչու որովհետև այդ անձի կողմից ղեկավարվող քաղաքական ուժը Արցախում տեղի ունեցած օրենսդիր մարմնի ընտրություններում վաստակել է երկրորդ տեղը, ստացել է բավական պատկառելի ձայներ եւ մեխանիկորեն ուրեմն Արայիկ Հարությունյանը Արցախի նախագահան պետք է ստիպված կոալիցիոն կառավարություն ձևավորել ինչ որ քաղաքական ուժի հետ, որպեսզի ազգային ժողովում ստանար պարզ մեծամասնություն, դա հələ ես որոշ չափով ընդունում եմ, բայց ինձ համար ուղղակի տրամաբանական է այն, որ Մաս Իսմայելյանով Արայիկ Հարությունյանի թիվ 1 հագառագորդն էր, բավական, այսպես ասած, խնդիրներ էր ստեղծում Արցախում ներքաղաքական խժդժություններ կազմակերպելու առումով, ինչպես նաև խիստ քննադատում էր Արցախում տեղի ունեցած նախագահական ընտրությունների առաջին փուլը, բացահայտելով, որ դրանք կեղծված են, ստանում է նախարարի պաշտոն եւ համաձայնվում է։ Այստեղից հետեւություն, այստեղ գնում է ինչ որ ավելի բարձր ուրեմն դիրքերից խաղ տանող անձանց կողմից ուրեմն ինչ որ գործընթաց, որի արդյունքում էլ Մաս Իսմայելյանը, ով Արայիկ Հարությունյանի թիվ 1 հագառագորդներ եւ ինչու ոչ նաեւ Մաս Իսմայելյանը երբևիցե իր հակակրանքը
չէր թաքցնում նույն Արայիկ Հարությունյանի նկատմամբ, հիմա զբաղեցնում է ամենակարևոր պաշտոններից մեկը։ Հիմա այստեղ ինչ վերաբերում է Մաս Իսմայելյանի եւ Սամվել Բաբայանի պերսոնա նոն գրատա լինելու հանգամանքին, ճիշտ է, հայտարարություններ եղան, իրենք հերքեցին, իդեպ գոնե Մաս Իսմայելյանի պարագայում ես այդ հերքումները տեսել եմ նրա կողմից, հիմա այստեղ հետաքրքիր է, իր նշանակումից հետո օտար երկրի այցերը ինքը ուր է կատարելու եւ եթե շատ երկար ժամանակ պարոն Մայիլյանը չմեկնեց Ռուսաստան, դա կապացուցի, որ այո, նա պերսոնա նոն գրատա է եւ չի կարող մեկնել, բայց չեմ ուզում առաջ ընկնել, ենթադրություններ անել այս թեմայի վերաբերյալ, որովհետեւ ինչ վերաբերում է Արցախին, ես գտնում եմ, որ այստեղ մենք շատ զգույշ պետք է լինենք, ամեն դեպքում Արցախի քաղաքական գործիչներ, Արցախի իշխանությունները գնում եւ գալիս են, բայց Արցախը պետք է մնա եւ բավական մեծ խնդիրներ ունի այդ ուրեմն հայկական պետությունը հիմա եւ տեսեք թե ինչ գործընթացներ տեղի ունենան շատ շուտով կիմանանք որովհետեւ Մաս Իսմայելյանի օտար երկրի այցերը ելի եմ կրկնում եւս մեկանգամ կապացուցեն արդյոք համապատասխանում է իրականությանը այդ լուրերը թե ոչ Պարոն Համբարյան այլ տեսակետ է չգիտեմ իրավունք ունի գոյություն ունենալ թե ոչ այն է որ ուժայինները կլինեն, մյուս պաշտոնյաները կլինեն, իսկ մենք գիտենք, որ մի քանի օր առաջ հրաժարական տվեց նաև Պեկին նախագահը մամունում տարբեր բաներ, հա, գրվեցին դրա հետ կապված, նաև տեսակետ կա, որ այսօրվա կառավարության անդամները, ուժայինները հասկանում է, որ այսպես ասած հողովոտքի տակից գնում է եւ կարճ ժամանակ է մնացել, կամ գուցե այնպիսի հանձնարարականներ են տրվում, որ իրենք պիտի կատարեն եւ վաղ դրա համար պիտի պատասխան տան, իրենք գերադասում են, իրենք հրաժարվեն եւ հեռանան Կարող է այդպես լինել, թե ոչ։ Իհարկե կարող է, տեսակետն էլ իրավունք ունի ապրելու եւ հիշում եք, երբ որ Արգիշտի Քյարամյանը նշանակվեց ուրեմն ԱԱԾ տնօրենի տեղակալ, հաջորդ իսկ օրը բազմաթիվ լրատվամիջոցներ հրապարակումներ արեցին այն մասին, որ ԱԱԾ-ի մոտ 15 բարձրաստիճան սպաեր նույն ԱԱԾ տնօրենի գլխավորությամբ հրաժարականի դիմում են գրել։ Հետո մեկ շաբաթ հետո եւս 15 հոգու մասին գրվեց։ Այո, այստեղ նաև խնդիր հետևյալն է, հասկանում եք մեզ մոտ նույն ԱԱԾ-ի, նույն ոստիկանության եւ նույն ամենակարևորը բանակի նկատմամբ հասարակության վերաբերմունքը մի փոքր այլ էր։ Պարոն Փաշինյանը իշխանության գալուց հետո ամեն ինչ անում է, որպեսզի հասարակության աչքին էս երկու գոնե բանակը մի կողմ եմ դնում, գոնե ԱԱԾ-ի եւ ոստիկանության առումով ուղղակիորեն ստեղծի անլուրջ տպավորություն։ Հիշում եք, որ պարոն Փաշինյանը ԱԱԾ-ի ղեկավար Վանեցյան հրահանգեց գազա լցակայաններում ստուգել ՀԴՄ կտրոնների տալ։ Ասեք թե դա ԱԱԾ-ի ինչ գործառույթ է։ Դա ուղղակիորեն նսեմացնում է ԱԱԾ կառույցը հասարակության աչքի առաջ։ Կամ մի քանի օր առաջ տատիկ պապիկներ ինչ որ թե միջոցառում էին կազմակերպել Երևանյան բակերից մեկում, ԱԱԾ-ն հadouk հայտարարությունով էր հանդես եկել, որ իրենք ուսումնասիրում են այդ տատիկ պապիկների կողմից կազմակերպված այդ միջոցառումը։ Դե եթե պարոն Համբարյան շատ հեռու չգնանք, սատանաները ձեզ վկա։ Հիշում եք, սատանաներ խտրելու։ Ամեն դեպքում ես տեսնում եմ, որ այս գոնե 1.5 տարվա ընթացքում պարոն Փաշինյանը պերմանենտ քայլեր է կատարում, այսպես ասած ինքը շատ է սիրում այդ բառը կրկնել, հիբրիդային պատերազմ, ինքը կոնկրետ հիբրիդային պատերազմ է սկսել ԱԱԾ-ի եւ ոստիկանության դեմ, կոնկրետ կազմակերպելու այդ կառույցները եւ ստեղծելու իր երազած, իր մտածածին ԱԱԾ-ն եւ ոստիկանությունը։ Եվ պատահական չէ, որ նույն իշխանություններին սատարող որոշ հասարակական կազմակերպություններ, որոնք շատ սերտ կապեր ունեն հայտնի ուրեմն գրասենյակի հետ, որին ինչպես դուք նոր նշեցիք սորոսականներ են անվանում, պատահական չէ, որ այդ անձինք շատ դեպքերում հասարակության ականջին կատեսում են, որ մենք որպես այդպիսին անկախ ԱԱԾ չունենք։ Դա ռուսական ՖՍԲ-ի հայաստանյան ֆիլիալն է։ Մարդկանց մոտ այդ տպավորությունն է ստեղծում, որ մենք ԱԱԾ-ն ընդհանրապես չունենք։ Դա ինչ որ թե կագեբեշնիկներ են, ինչպես իրենք են բնութագրում, ես հատուկ նրանց բառապաշարն եմ օգտագործում, եւ ՖՍԲ-շնիկներ են։ Սա պատահական չի արվում, սա արվում է հասարակության համոզելու, որ մենք անկախ անվտանգության կառույցներ չունենք, դրանք բոլորը ծերտաճած են Մոսկվայի հետ։ Եվ մեխանիկորեն այս ամեն ինչը բերում է նրան, որ հասարակության մի ուրեմն հատվածի մոտ, ով
դեռ տարապում է հետհեղափոխական էյֆորիայից եւ դեռ հույսեր ունի, որ պարոն Փաշինյանը ինչ որ քայլեր պետք է ձեռնարկի մեղավորներին փնտրելու, երկիրը թալանելու եւ այլնի մեղավորներին կգտնի եւ կպատժի, ուրեմն գտնում այդ մարդկանց մոտ այդ տպավորությունն են ստեղծում, որ մենք ոչ մի բան չունենք անկախ, մենք սերտաջած ենք ռուսական քաղաքական, բայց նաեւ տեսակետ էլ կա, որ այս փուլում, որ ինչպես նկատեցի, քանի որ արդեն հայտարարություններ եղան քաղաքական բնույթի, հայտարարություններ Գագիկ Ծառուկյանը, պարոն Մինասյանը եւ այլն եւ հրանգավորել է գուցե ինչ որ նոր գործեր կամ այդ ուղղությամբ գնալ տեսակետ կա, որ պատրաստ չեն այդ մարդիկ գնալ այդ ուղղությամբ։ Ես ավելի գլոբալ եմ մտածում, այո, էդ էլ կա, բայց անկեղծ ասած հաստատ կգտնվեն եւ ԱԱԾ-ում եւ ոստիկանությունում եւ դատախազությունում մարդիկ, ովքեր մեծ հաճույքով գործող իշխանությունների պատվերները կկատարեն։ Փորձում եք գտնել, հիմա 1-2-ը այ դրան դեմ են կանգ, հիմա փորձում եք։ Ես ավելի գլոբալ եմ մտածում, այո, այդ խնդիրն էլ կա, բայց ես ավելի գլոբալ եմ մտածում, որ այստեղ կոնկրետ ավելի շատ այսպես արտաքին քաղաքական խնդիրներն են, որ պարոն Փաշինյանը այդ հիբրիդային պատերազմում փորձում է Հայաստանը ամբողջությամբ դուրս բերել ռուսական ազդեցության տակ։ Սա նշանակում է խաղաքարտերը բաց, այլևս խաղալ, չէ, հստակ է, եթե այդ նշանակումներ, իդեպ Պեկի նախագահի նշանակումներն են սորոսական, պայմանավորվում են արդարադատության նախարարի, ընկերն է, այսպես ասած, իրենց մտերիմն է, նորից, այսինքն բաց Դրանք բոլորը հիմնականում կապում են արտաքին քաղաքական կողմնորոշման հետ։ Ներքաղաքականի պահով ելի եմ կրկնում։ Տեսեք, նույն Արտուր Դավթյանը դատախազ, տեսեք ինչպես աչքը պաճեց պարոն Փաշինյանի եւ դարձավ ամենավատ դատախազից, պատվեր կատարող դատախազից, մարտածման դատախազից դարձավ ամենահապլիկ, ամենաօրինապաշտ եւ ամենաընդունելի դատախազ։ Իրենց հայտարարությունները։ Ես հստակ համոզված եմ Եվ ԱԱԾ-ում եւ ոստիկանությունում եւս մարդիկ կլինեին, ովքեր մեծ հաճույքով կընդունեին, բայց ես ելի եմ ասում, ես կարծում եմ, որ այստեղ ավելի գլոբալ է խնդիրը, ավելի մեծ է եւ այդ խնդիրը կապված է արտաքին քաղաքական կողմնորոշման